paredzēs Hāstāņā un apicām karāķi. Recording in progress. Mēcārgo antamnēr. Pārcāk viņa dātākām hulti. Mēcārgo nekāds ičnēr. Mēcārgo martvīrā nekneri pašpan. Argeli pētākām hamakārk hī marminneri nekāds ičnēr. Divānāgi tākām korpusī, hasarakākām kazmakērķunneri. Argeli nekāds ičnēr. Tiknāk ir pārmēk. Tvīltavēk vohčunnel dzēs. Ազդարման համակարգի համապետական իրազեկման արշավի պաշտպանական մեկնարկյա միջոցառման։ Կոռուպցիայի դեմ պայքարը, ինչպես գիտեք, հանդիսանում է կառավարության ամենակարևոր և անկյունակարային քաղաքական առաջնահերթություններից մեկը։ Իսկ կոռուպցիայի դեմ հանրային անհանդուրժողականության մոլորտի և մշակույթի դրսևորումը դեռևս այդ պայքարի հիմնակարերից մեկն է։ Ինչ է իր հերթին, ենթադրում է հասարակության կողմից ոչ միայն այսպես գաղափարական աջակցություն այդ գործընթացին, այլ նաև գործում և պրոակտիվ մասնակցություն և արձագանքում կոռուպցիոն դրսևորումների և խախտումների դեպքերի վերաբերյալ։ Այս գաղափարախոսության իրագործման տեսանկյունից իր ուրույն տեղ ունի Հանրային ազդարման ինստիտուտը, որը ժամանակակից ժողովրդավարական հասարակության մեջ ապացուցել է իր գործում և պրակտիկ մեխանիզմ լինելը համախմբելու պետության և հասարակության ներուժը կոռուպցիայի դեմ պայքարի այդ դժվարին ուղիում։ Հայաստանում ազդարման համակարգի ներդրման ուղղությամբ առաջին քայլերը իրականացվել են դեռևս 2018 թվականին, երբ որ ընդունվեց ազդարման համակարգի մասին օրենքը, որով սահմանվեցին ազդարման տեսակները, լիազոր մարմինները, ազդարների պաշտպանության մեխանիզմները, 2019 թվականին մեկնարկեց արդեն ազդարման համակարգի թվային հարթակը, այդ հարթակի վարման և իրագործելության, հասանելիության ապահովումը վերապահվեց Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությանը։ Եվ այս հարթակը արդեն իսկ հնարավորություն է ընձեռնում լայն հասարակությանը, ինչպես անանում, այնպես էլ անձնական տվյալները ներկայացնելով, հայտնել պետական համակարգում և տեղական ինքնակառավարման համակարգում կոռուպցիոն հանցագործությունների, բարեվարկության և էթիկայի նորմերի խախտումների հետ կապված իրավիճակների վերաբերյալ։ Ինչպես բոլոր նոր ներդրվող համակարգերում, այդպես էլ ազդարման համակարգի գործարկման պարագայում, դրա օրգանական զարգացման շրջափուլում ի հայտ են գալիս բնականաբար դրանց հետագա բարելավման, լավարկման, ներդրումների հիման վրա նոր փոփոխությունների ներդրման անհրաժեշտություն։ Մասնավորապես սա կարևոր է, երբ որ խոսքը գնում է մարդկանց իրավունքների, անձնական տվյալների պաշտպանության և դրանց թվային ժամանակակից լուծումների մասին։ Այս հարցերի և դրանց լուծման հետ կապված ուղիների, միջազգային ստանդարտների մասին մենք թերևս այսօր հնարավորություն կունենանք ավելի մանրակրկիտ քննարկել և խոսել պանելային քննարկման ընթացքում։ Երբ խոսում ենք համակարգի բարելավման մասին, այս ենթատեքստում բնականաբար մեկ այլ թերևս ամենակարևոր նշանակություն ունի հանրության ակտիվ ներգրավման խթանումը։ Եվ հենց այս նպատակով տեսնելով ազդարման համակարգի ցուցանիշները անցած 3 տարիների ընթացքում մշակվեց և այժմ մեկնարկում է համապետական իրազեկման ծրագիրը այս համակարգի մասին։ Ծրագրի իրականացման համար մենք փորձեցինք մոբիլիզացնել պետական համակարգում առկա բոլոր միջոցները և ռեսուրսները։ Այս նպատակով ստեղծվեց միջգերատեսչական խումբ, որը ներկայացված էր վարչապետի աշխատակազմի, դրա ղեկավարի տեղակալի, արտադրության նախարարության, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների, կրթության գիտության նախարարության, գլխավոր դատախազության, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի, Երևանի քաղաքապետարանի, հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի և մի շարք այլ մարմինների ներկայացիչներ։ Ծրագրի իրականացմանը աջակցելու պատրաստակամություն հայտնեցին մեր միջազգային գործընկերները, որոնք այս ծրագրի համար խողովակեցին ոչ միայն իրանց գործող ծրագրերը, ոլորտային ծրագրերը,
Այլ նաև սրա համար հատկացրեցին նոր գրանտային ծրագրեր, որոնք մոտորերս արդեն կմեկնարկեն։ Եվ ամենակարևորը, գործընթացին միացան և ջանքերը համախմբելու պատրաստակամություն հայտնեցին հասարակական հատվածի մեր գործընկերները, որոնց մասնագիտական գիտելիքները և նման արշավների փորձառությունը դեռևս անկյունակարային և շատ կարևոր է լինելու այս ծրագիրը իրականացնելու համար։ Հետևապես, օգտվելով առիթից, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր միջգերատեսչական աշխատանքային խմբի անդամներին, որոնք ողջ այս ընթացքում մեզ աջակցում էին թե այս ծրագիրը մշակելու և դրա բաղադրիչները ձևակերպելու գործընթացում, բայց և նաև պատրաստակամություն հայտնելու համար յուրաքանչյուրը իրենց վերաբերված լիազորությունների շրջանակներում այս մոտակա մեկ տարին համատեղ ուժերով իրականացնելու այս ծրագիրը։ Բնականաբար ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել մեր միջազգային գործընկերներին, մասնավորապես ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությանը, Եվրոպական միության և Եվրոպայի խորհրդի մեր գործընկերներին, որոնք իրենց ռեսուրսները նաև մոբիլիզացնում են այս ծրագրում փորձագիտական և տեխնիկական աջակցություն ցուցաբերելու համար, ինչպես նաև ողջ այս գործընթացը լավագույն միջազգային և եվրոպական ստանդարտներին մոտարկված եղանակով իրականացնելու գործում։ Շնորհակալություն եմ հայտնում նաև մեր գործընկեր հասարակական կազմակերպություններին, որոնց հետ սպասվող համագործակցությունը այսօր ստանալու է նաև փաստաթղթային ուրեմն ձևակերպում արտադրության հետ փոխմբռնման հուշագրի տեսքով, և այսօրվա կնքվելիք հուշագրերի և ՀԿ-ների հետ այս շրջանակը կընդլայնվի այն ընթացքով, երբ որ այդ գրանտային ծրագրերը մեր միջազգային դոնոր կառույցների նոր ՀԿ-ներ կներգրավեն այս գործընթացին։ Եզրափակելով ցանկանում եմ վստահություն հայտնել, որ մեկ տարի անց, երբ որ մենք միասին ամփոփելու ենք հանրային իրազեկման արշավի արդյունքները, մենք ականատես կլինենք լայն հասարակության կողմից կոռուպցիոն երևույթների դեմ արձագանքման և ակտիվության շեշտակի աճին, ազդարման համակարգի արդյունավետության ցուցանիշների բարձրացմանը, այս արդյունքները գրանցելով նաև որպես կոռուպցիայի նկատմամբ անհանդուրժողականության վերաբերմունք ձևավորելու քաղաքականության իրականացման պրակտիկ փոխտրացման։ Շնորհակալություն։